Իմ շատ սիրելի բաժանորդներին, ասեմ, բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից ձեր հետ միասին կիսվելու եմ իմ օրվա բաղադրատոմսով։ Այսօր չենք թխելու, այսօր չենք եփելու, այսօր չենք պատրաստելու որևիցե աղցան, այսօր մտքով գնացել եմ դեպի հետ, դեպի գյուղական կյանք, քանի որ ընդամենը երկու բաղադրիչով պատրաստելու ենք ամենանուրբ, ամենափխրուն, ամենահատիկավոր և ամենահամեղ տնական կաթնաշոռ ենք պատրաստելու։ Ինձ թվում ա շատ-շատերիդ կհետաքրքրի, շատ-շատերիդ համար պետքական բաղադրատոմս կլինի։ Ասեմ, որ պատրաստելու մեջ ոչ մի բարդություն չկա, ընդամենը 15-20 րոպե, նայած կաթի քանակից, և ձեր համեղ, հատիկավոր, հատընտիր կաթնաշորը արդեն պատրաստ կլինի։ Ուրեմն, ինչ նախապայմանա պետք, որպիսի ունենանք բարձր որակի ընտիր կաթնաշոր։ Իհարկե, պետական կաթնաշորից տնականը տարբերվում ա զուտ մշակման տեխնոլոգիայով, իսկ համը ես ավելի շատ նախընտրում եմ օգտագործեմ տնականը, քանի որ գիտեմ, ինչ եմ օգտագործում, ոնց եմ անում, ինչպես եմ պատրաստում։ Մի խոսքով, լավ կաթնաշոր, որակյալ կաթնաշոր ստանալու համար մեկ գրավականը որակյալ կաթ ունենալնա։ Դե, էլ չեմ ասում, որ կաթը պիտի զերծ լինի և համից, և հոտից, և բույրից։ Լավ որակյալ կաթը պիտի լինի այսպիսի, հենց ասում ենք, չէ, կաթնագույն։ Ես գնում եմ տնական կաթ, հարևանիցս եմ վերցնում, ինձ մոտ խանութի կաթ չի, բայց ասեմ ձեզ, խանութի կաթով էլ հնարավոր կլինի պատրաստել, ուղղակի նայած կաթ, նայած որակ, նայած կաթի յուղայնության աստիճան։ Հենց կաթի յուղայնությունից է կախված կաթնաշորի լավ ու վատ լինելը, ինչու չէ նաև շատ ու քիչ լինելը։ Հիմա ես արդեն ասել եմ, պատրաստելու եմ տնական կաթից, գնել եմ երեկոյան, դիտավորյալ սառնարան չեմ դրել, որ չսառի, ու եթե ուշադիր տեսնում եք, տաքի մասը մի քիչ ավելի սպիտակ ա, ավելի սպիտակ երանգին մոտ ա, քան վերևի մասը, քանի որ հենց այս հատվածում էլ հավաքվել ա ռաժան ասածը, ռաժան կոչվածը, այդպես ենք ասում, այ, օրինակ, կաթնաշոր պատրաստողները ավելի լավ կիմանան ու կհասկանան, ինչ եմ ասում, մարդիկ կան, որ պանիր պատրաստելու դեպքում, օրինակ, երեկոյան կողում կաթը լցնում ես կաթսայի մեջ, սպասում սերը հավաքվի, ռաժանը նույն ինքը կաթի խիտ սերն ա, ու առավոտյան վրա էց հավաքում ես, սկսում պատրաստել քո պանիրը։ Իսկ կաթնաշորի դեպքում նման ճոխություն չի կարելի թույլ տալ, քանի որ եթե մենք վերցնենք կաթի յուղային մասը, կաթնաշորը և որակյալ չի լինի, և համեղ չի լինի։ Մի խոսքով, այսպես ասած, որակյալու լավ կաթնաշոր ստանալու համար, կոնկրետ իմ դեպքում, իմ համար շատ բան հարկավոր չի։ Տեսեք, այստեղ է կաթսայի մեջ նորից սերը դիտավորյալ թողել եմ, որպեսզի տեսնեք, տեսանելի լինի։ Էնպես որ միշտ խորհուրդ կտամ, առաջնորդվեք այդ սկզբունքով, պատրաստեք բարձր յուղայնություն ունեցող կաթից։ Դե, բնականաբար, կաթն ինչքան էլ ուզում ա, վստահ եմ,
գիտեմ, որ մաքուրա, միևնույն նա կաթը սիրում է ավել անգամ քամել, որպիսի էլ ավելի լավը լինի, էլ ավելի մաքրա մաքուր լինի։ Իմ հկացայի տարողությունը 5 լիտր է, ես որոշել եմ պատրաստել 5 լիտր կաթից։ Հիմա ինչ ենք անում, բնականաբար կաթը քամելուց հետո տեղափոխում եմ գազօջախի մոտ, սպասելու եմ եռա, որից հետո կասեմ ինչ ենք անելու։ Այստեղ արդեն կցանկանայի մոտիկից տեսնեք համ կաթի լավ դեղին գույնը, համ կաթի վրայի առաջացած սերը, ինչը վկայում է, որ ունեմ որակյալ կաթ։ Հիմա սպասենք կաթը եռա, որից հետո կասեմ ինչ ենք անելու։ Հիմա երբ արդեն տեսնում ենք, որ կաթը սկսեց եռալ, ես օգտագործում եմ որպես երկտուրք բաղադրիչ կաթնաշորի համար, օգտագործում եմ կամ կիտրոն, բայց այս դեպքում օգտագործելու եմ կիտրոնի աղ, քանի որ կիտրոնի ու կիտրոնի աղով պատրաստած կաթնաշորի մեջ էլ բավականին տարբերություն կա, կիտրոնով պատրաստածի դեպքում ինքը մի ձև հատիկավոր չի ստացվում, ավելի նուրբ ու կպչուն է լինում, իսկ այլ կիտրոնի աղով պատրաստածի դեպքում վերջում կտեսնեք, թե ինչքան ինքը հատիկավոր է լինում։ Հիմա սովորական 1 լիքը թեյ գտալ չարաշահելը պետք չի, ավելացնում եմ եռացող կաթին։ Կիտրոնի աղ լցնելուց հետո, եթե նկատեցիք, ես կաթսան փոխեցի, քանի որ աղը երբ որ լցնում ենք, կաթը փրփրելու հատկություն ունի ու արդեն իսկ իմ կաթսան չէր համապատասխանում, տեղ չուներ, որ եփվեր։ Հիմա կաթսան փոխելուց հետո տեսնում եք, որ առաջացան այսպիսի փաթիլներ, ինչը որ բնորոշում և հուշում է մեզ, որ կաթնաշորը արդեն սկսում է պատրաստվել, բայց տեսնում եք, չէ, որ դեռ, այսպես ասած, կաթն ու շիճուկը դեռ լավ չեն առանձնացել, այն նոր է սկսում առանձնանալ։ Փորձեմ տեսախցիկն այնպես պահեմ, որ լավ ֆիքսի։ Հիմա թողելու ենք եռա, երևի թե 2 րոպեի չափով, մինչև կաթն ու շիճուկը լավ առանձնանան։ Տեսեք, արդեն սկսվեց, շիճուկը արդեն պարզ երևում է։ Երբ նկատում ենք, որ արդեն շիճուկն ու կաթնաշորն իրարից առանձնացան, գազօջախը անջատում ենք ու սպասում, որ շիճուկը բարձանա դեպի վերև, իսկ քանի որ կաթնաշորը ինքը ծանր մասայա չէ, բնականաբար կգնա դեպի կաթսայի հատակը, սպասենք այդ գործընթացն էլ կատարվի ու արդեն կաթնաշորի վերջնական տեսքը ցույց կտամ ձեզ։ Ուրեմն ստեղ արդեն գործերս մթոմքի չէին, այս կաթսայի մեջ չէ կաթնաշոր պատրաստում։ Լիմոնի աղը երբ որ լցրեցի, մի հատ խայտառակ իրավիճակի մեջ հայտնվեցի, քիչ էր մնում, թե կաթս ամբողջովին թափվեր ու փչանար, դա վեր արակ կողնորոշվեցի, գազօջախն անջատեցի ու արդեն կաթսան փոխեցի։ Հիմա
Ես կդնեմ մի կողմ։ Ստեղ չմոռանամ, որ մյուս կացայի կաթնել կա եփելու։ Ժողովուրդ մի հատ նենց արևա բացվել։ Պահիտակ, ոյ, ես էլ եմ զարմանում։